հեղավորական դաշնակցության 7-րդական ուսանողական միությունները Հայաստանում եւ արտերկրում կազմակերպում են ցույցեր Հունգարիայի դեսպանատների առջև, Ադրբեջանի դեսպանատների առջև, այս պարագային արդեն Հայաստանում օգտվելով Ռասմուսենի Հայաստան այցելությունից, նաեւ նախագահական նստավայրի առջև, որպեսզի մենք մեր ողոքի հոսքը հայտնենք ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին։ Նպատակը հետևյալն է. Գուրգեն Մարկալյանի սպանությունը տեղի ունեցել ՆԱՏՕ-ի կազմակերպած դասընթացների շրջանակներում, իրենք սա համար պատասխանատու են։ Իրենք եթե չեն կարողանում մեկ հոգու անվտանգությունը ապահովել, այդ դեպքում ինչպես են խոսում տարբեր երկրների, ինչ բան տարբեր երկրների անվտանգությունը ապահովելու աշխարհում խաղաղություն, հաստատել դաշինքի գոյության իմաստը ո՞րն է, եթե չի կարողանում իր կազմակերպած դասընթացի ժամանակաշրջանում մեկ հոգու անվտանգությունը երաշխավորի։ Իրենք պատասխանատու են ստանշան համար առաջին հերթին եւ երկրորդ հերթին Հունգարիայի դատարանները, դատարանը ոչ թե հայկական դատարանը, Հունգարիայի դատարանը Սաֆարովին ծմահ ազատազրկման դատապարտել։ Այսօր Սաֆարովը Բաքվում ազատորեն պտտվում է, ապրում է, իրան ներումը շնորվել, ազգային հերոսի կոչում են տվել, դրա համար պատասխանատու են նաև իրենք։ Հանցագործը օտար երկրի դատարանի միջոցով պատժի է ընդարկվել եւ այսօր այդ պատիժը չի կրում։ Ո՞վ է դրա համար պատասխանատու։ Նաև իրենք են պատասխանատու։ Մենք դրա մեջ այդպես ենք մտածում եւ այսօր եկել ենք այստեղ, որպեսզի մեր բողոքի խոսքը փոխանցենք Ռասմուսենին։
شانوش شانوش هموغات زانوش Այս հանցավոր գործարքի մեկ սակիցը։ Ամոթ, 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 ամոթ։